Անդա զոքանչ ձա մի խոսքով հակապեսական կոալիցիա Ստոպ Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամավարացյուն սալիկները իտալական են, ուտաճ են, իտալական են, ուտաճ են։ Ինչի իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայք հետարի, գումարդ կավելացնենք։ Կերամամարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի, իտալականը և թանուչի։ Եթե ուզում եք կարանք պարենք էլ։ Եվ բարոնային, անկրկնելի Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Ողջույն բոլորին, կասկածելի երեկոնը եթերում իր իրական և ոչ իրական պատմություններով, իսկ ես ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես, Վարդան Բադալյան։ Երկրի թիվ մեկ հյուրը Հրաշ Մուրադյան։ Իսկ ես ներկայացնեմ իմ հյուրերին Վահագն Գրիգորյան։ Եվ ներկայացնեմ մյուս հյուրին Լիաննա Զուրաբյան։ Եվ այսպես առաջին փուլն է, իսկ ես կարդամ առաջին փուլի կանոնները։ Փուլ առաջին։ Մասնակիցները իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ իսպար կապ չունի և նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցեր միջոցով փորձում է պարզել, արդյոք այդ պատմությունն իրական է, թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է մեկ միավոր, սխալ պատասխանի համար ոչինչ չի վաստակում։ Դե ինչ, Ռոբերտ, ձեր թիմից թող սկսի Վահագնը։ Ուկրաինայում իմ վերջին զանգի քեֆը ես պատահաբար նշել եմ ուրիշ դասարանի հետ։ Ինչ է նշանակում պատահաբար։ Այսինքն դու գնացել ես, ելույթ ես ունեցել, արտասանել ես, դու զգացել ես, որ քո հերթն է, դրա համար ես արտասանել, երգել ես, բան, հետո վերջում զգացել ես, որ ուրիշ դասարանը դա։ Չէ, ամեն ինչ տեղի ունեցավ այդ երգել արտասանելուց հետո։ Ահա։ Դե վերջի զանգ է։ Ինչեր են էիք այդ անում։ Ինչեր են։ Այդ գործը։ Չէ, հետևանքը չեմ ասում վերջի զանգի։ Նորմալ դինում եմ բում վերջին զանգը ինչեր են էր ձեր մոտ։ Ինչ լեզվով։ Ռուսերեն էր, այն ժամանակ ռուսերեն էր, տեղ-տեղ ուկրաիներեն էր։ Վաղ ջան, ո՞նց հասկացար, որ դու ուրիշ դասարանում ես։ Նայեք, չէ, հետաքրքիր էր, վերջի զանգը վերջացավ, գնաց, դե քեֆի ժամանակ է, այդ ամեն ինչը մենք տենց յախտա էր վարձած, փոքր բանման, դե ու ես տենց զգացի, որ ում հետ որ կենաց եմ խմում, ում շնորհավորում եմ, ում փաթաթվում եմ, ում բաչում եմ, երկար ումից շնորհակալություն եմ հայտնում ես կրթության համար, իմը իս իրականում կին էր, բայց ես ինչ-որ տղամարդու էի ասում, մերսի։ Դասղիկը կին էր, սե տղամարդ։ Դուք կրեք վերջի զանգի պրեփարթի էլ եք ունեցել, որովհետև տպավորությունը, որ նենց արյան մեջ բավական մեծ քանակությամբ ալկոհոլ ու ոչ միայն է եղել, որ դու տենց հրաչ իմը դես ի՞նչ տպարծով հրաչը պետք ասի ներեղություն մայրիկ ջան ներեղություն մի վարկյան խնդրում եմ հա մի վարկյան մի խանգարեք հա ինձ էլ բան չի մնում ասել այդ ամեն ինչը լացակով հա մեկ խմար խմար ես խնդրում եմ ադմինիստրացիա ես խնդրում եմ մի հատ ջուր տվեք հա Ես կարող եմ դալ կողք գտնել, եթե քեզ այդ ավելի հեշտացնելու է պրոցեսը պատմելու։ Չէ, իրականում ասում եմ, դե որտեղ խմի։ Ռոբեն ջան, խնդրում եմ մեջքին թեթևակի շարժումներ արեք, հա։ Ռոբեն նկատում ես Ռոբերտ։ Ռոբերտ, ներեւություն։ Այո, նորմալ է, դու քեզ ամեն ինչ կարծես։ Շնորհակալ եմ։ Իզե դասանի աղջիկներին հետո տարիներ հետո մեր ակումներում տեսար։ Հասանի աղջիկներից որևէ մեկին հանդիպում եմ երբեմն, հա։ Արդեն ինչ ես կարծում, Վահագը կարող էր պատահաբար հայտնվել։ Չէ, ես կարծում եմ իր պատմությունը չի։ Կարծես իր պատմությունը չի, հա։ Նաումնա։ Ինչ ես կարծում, Վահագի պատմությունը ճիշտ էր թե սուտ էր։
Իրական չէր։ Մի խոսքով Վարդանը սուտ է, ասում է որ սուտ է, Հրաչը ասում է որ սուտ է։ Մենք ասում ենք որ այս պատմությունը սուտ է։ Այս պատմությունը սուտ է։ Վահագը իր վերջին զանգը ուրիշ դասանի հետ չի նշել, սա սուտ է։ Լսենք Գարիկի թիմի առաջին մասնակցին։ Եվ ով է? Հրաչը։ Մի անգամ հարսանիքի ժամանակ ես հետ եմ տվել հարսի վրա։ Ստում բրավո։ Սրտան չորալ։ Ոնց որ այդ անգամը հարսի վրա էլի։ Իսկ երբ էր դա, Հրաչ ջան։ 2006 թվականին էր։ Ես այդ օրը Հայաստանից տեղափոխվեցի օտար երկիր, իսկ ավելի կոնկրետ Հունաստան, իսկ ավելի կոնկրետ Ալեքսանդրոպոլ քաղաք։ Ինքնաթիռից հետո մենք միանգամից գնացինք ծովափ, ես քանի որ չէի քնել թռիչքի ժամանակ, քնեցի, արևը հարվեցի։ Երեկոյան մենք հարսանիքի էինք, այտենց շատ գեղեցիկ հարսանիք, լողավազանի կողքը, կլոր սեղաններով։ Ալկոհոլներ պատճառը։ Արևը հարվել էր։ Ասում եք ոչ։ Հարսն էլ պատճառը։ Ինձ թվում է ուտելուց հետո արևի տակ արևը հարեց։ Հարեց, թխեց, չգիտեմ ինչ արեց։ Հետո երբ որ մենք արդեն հարսանիքի էինք, այսպես մի բաժակ էլ խմեցինք, ես հասկացա, որ վատ եմ։ Քանի որ հյուրանոց գնում էի դեպի արդեն հյուրանոց, հարսը փեսայի հետ մոտեցան, ես այդ րոպեին բարձացրեցի մատս ու ուզում էի ասեի. Մի րոպե, առաջին մ-ից հետո Հոլիվուդյան փսխոց երկխոսակցությունները Հունաստանում հարսանեկան զգեստը ես ողողեցի իմ ամբողջ անցյալով այդ օրվա, եւ նա էլ դրանից հետո ցատ կատարեց լողավազան, դրանից հետո բոլոր հյուրերը նրա ետևից, կարծելով որ դա ազդակ է, որ վերջ փուլ պարտին է սկսվում, փուլ պարտի անունսն է ասա, էլի Քիչ անց։ Կոնկրետ որ մասին հետ տվեցի քարսի։ Այսի լավ է։ Լիանա ջան, այդ ժամանակ աչկերով չէի ուղղությունը բռնել, բայց մոտ այս հատված։ Իսկ ավելի էս հատված։ Դոշախարը, վախ։ Ասպա սիրտս ոնց է լացել։ Դե սիրտս ոնց թե լացել, սիր առատ լինի։ Եվ ծափահարություններ, բրավոներ, բիս հոչ եղավ։ Լիանա, ինչ ես կարծում։ Հավանականություն կա պատմության մեջ, ինքը ասես հստակ ասում է, հա, ճանապարհին արևը հարեց, կերակուրը խփվեց միքսերի նման, հետո հարսի դոշերը իրան գայթակղեց, ու ամիջապես շոր էս անում։ Ինչ ասել։ Երևի հավանական է, հավատում եմ, հա։ Վահագ, չեմ հավատում։ Էլի ես պետքա որոշեմ, ինչ ասեմ, այո։ Եսեմ, ոչ ոչ։ Ո՞վ ոչ ոչ չէ, այո, այո։ Լավ։ Հավատում ենք այս պատմությանը։ Լույսը չի արևը հարի։ Այս պատմությունը ճիշտ է։ Դե ինչ, այս պատմությունը ցավոք ճիշտ էր, ցավոք հենց այդ հարսի համար, ու հարսանիքից ամնավառ հիշողությունը մնացել է Հրաչը փսխելուց։ Դե ինչ, Ռոբերտ, ձեր թիմից շարունակում ես դու։ Եվ հաճիկով։ Մեկ անգամ ես անծանոթ երեխայի համար որպես հայր մասնակցել եմ ծնողական ժողովի։ Ինչ, ով էր այդ երեխան։ Բարեկամի երեխա։ Ինչ տարիքի։ 7 տարեկան։ Որ դպրոցներ։ 169։ Որտեղ է գտնվում 169 դպրոցը։ Մասիվում։ Կտակ ինձ տնօրենի համար հիմա։ Ես չունեմ։ Հաճույքով է պատրաստ օրաջ։ Ո՞նց կարա ճիշտ պատասխանես։ Ադմինիստրացիա։ Ադմինիստրացիա։ Չէ, մի վարկ, ես ոմանամ ճիշտ պատասխանես, թե ինչ է պատասխաններ, մեկը դու չգիտես ճիշտ։ Չէ, կարևորը դա է, որ դու հավատացիր, որ ես լի իրավ գիտեի այդ ինֆորմացիան։ Բայց պետք է իր հետը։ Մի վարկյան հիմա ականջի սկսեն, ադմինիստրացիա ասացի արդեն։ Ռոբերտ, ինչի դու գնացիր որպես հայր այդ երեխայի։ Որովհետև նրա տանեցիներին հարմար չէր, իսկ դա շատ կարևոր ժողով էր, ցնողական ժողով էր, ես որպես այսպես կեղծ փողով գնացի։ Ինչպես փողով գնում ես։ Չէ, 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 կարևոր չէ։ Ինչի ժողով էր, ինչ կարևորություն ուներ այդ ժողովը։ Ցնողական ժողով էր, ինչ-որ տարեվերջի, այդ մայիսի վերջի կազմակերպող ժողով էր, որ ինչ-որ տանեցիներին այնպես գումար ինչ-որ հավաքել, ու այս գումար ասեցի, ես հաստատ կկանչես դու։ Գումար պետք է հավաքեին, ինչ-որ գրքեր, հա, գրքերի համար։
Ներեգություն, որ դասան էր այդ երեխան։ 7 տարեկան էր, երկրորդ։ Երկրորդ դասան չեն նկատել, որ հայրը փոխվում է անընդհատ այդ երեխայի։ Դիք հայրը ոչ մի անգամ չէր գնացել ծնողական ժողով, միշտ մայրն էր գնացել։ Այդ որ թվականին է եղել։ Անցած տարի։ Անցած տարին որն է, որ թվականին։ 15 բնականաբար։ Սենց դեպքերում եմ բռնել։ Դու մտածում ես խառնվելու ես 2010։ Ես մտածեցի ու դու խառնվեցիր։ Հա։ Ռոբերտ ջան, դուք հաճախ եք ձեր գերդաստանում պիտուշի դեր տանում տարբեր կարգավիճակներում։ Ոչ, այդ մեկ անգամն է եղել պիտուշի դերը, այո, այո։ Ստացվել է ձեր մոտ, ինչ եք կարծում։ Ինչ եք կարծում։ Ինչ եք կարծում, ստացվել, այո, ստացվեց, քանի որ այդ կեղծարարությունը նրանք չնկատեցին։ Իսկ հիմա ներս կանչեն երեխայի մորը։ Իսկ այլ տիպի պատերշկաներ չեք անում դուք։ Հիմնականում այլ տիպի անում եմ, իհարկե անում եմ, բայց այս կարգի պատերշկա շատ։ Կարո՞ղ եք նշել ինչ տեսակ պատերշկաներ եք անում։ Գումարային հրաչ ընկերուհի ամենում ու ընկերուհի հետ ժամանակ չի կարող գնա քեզ ախտրում։ Այո։ Համ չլսեցի, համ չհասկացա։ Էդիպոսի տենաս։ Էդիպոսի եթերով կտենաս։ Իսկ մնացած ծնողները իսկական էին։ Այո, երևի այո։ Լավ, եկեք մենք հասկանանք ինչ է այստեղ կատարվում, արդեն ինչ ես կարծում։ Ես հավատում եմ։ Մի տեսակ հավատում եմ։ Մի տեսակ։ Կարալներ։ Կարա նույնիսկ։ Հրաչ։ Երկակի ա մոտս զգացողությունները, բայց ես էլ ավելի հակված եմ նրան, որ Ռոբերտի նման բարի աչքեր ունեցող երիտասարդը։ Ռոբերտինո։ Պասպորտով տենցա։ Ռոբերտինոյի նման։ Չասես ցույց տուր։ Չասես ցույց տուր։ Պասպորտը ցույց տուր 10 ռուբլի կտամ։ Քերիտ չեր ասում։ Միշտ։ Բայց ի՞նչ են ասեն, ոչ պասպորտը ցույց տուր, այլ տղեկ դնա։ Նայ ասեց։ Դու ճունես, քոնը մենակ կազմն է։ Այ հասկացա։ Հրաչ, հավատում ես այս պատմությանը։ Եկեք ավարտենք, այո, հա, հավատում ենք։ Մարտան հավատում է, Հրաչ հավատում է, ես նույնպես հավատում եմ։ Եվ դա նշանակում է, որ մենք հավատում ենք այս պատմությանը։ Իրականում այս պատմությունը սուտ էր։ Լսենք Գարիկին։ Ես թութակ եմ պահել, որը 2 ամիս անց սպարզվեց կույր է։ Կույրը ո՞նց սպարզեց։ Իրացեք դա ծորենով ամանը լցրել էի, ասես կողքներ կծահարում։ Ջրով ամանը դրած է, այդ հատակը բանի է։ Չտունը դրած է, չէր թռնում, չգիտի որ վանդակի մեջ է, վանդակի մեջ չի քայլում ատել։ Ո՞նց իր փայտ կար ձեռքը, ո՞նց։ Ախտոցներով է։ Դա ճակնոցը զակաստը։ Հետը փոքր շուն կար են, պավատին։ Պավատին շներից էր, էլի հատ։ Այ մասը, ոնց պարզեցի։ Հա, պարզել է, հետաքրքիր է, որ հավատան կամ չէ։ Ուղակի աչքերը չկար։ Աչքերը չկար։ Հա, բա ինչ շուն, ինչ բան, աչքերը չկար։ Արնելու չէին տվել։ Արնելու չէ ժան, նարը արնելու չէ երել։ Էժան էին տվել։ Ասեմ, ժորդ, այդ 2 ամսից ինձ համար չպարզվեց, 2 ամսից անց տնեցքի համար պարզվեց, ես ամենասկզբից էլ գիտեի, որտև ես էի թութակը գնել, կույր թութակները շատ ավելի էժան էին։ Շատ ավելի ինչքան, ձրի։ Լավ, կույր թութակը քեզ համար, ոչ կույր թութակից ինչով է տարբեր։ Հենց էտա, որ իրականում ես ինձ համար ոչինչ չի կրկնի, խոսքեր կրկնում ես։ Այո, պրես, ես կարծեմ թութակը ավելի լավ չտեսնի այդ պայմանները, որտեղ ինքը բնակվում է, նախ։ Ես այն տեստող թութակներին ավելի եմ խղճում, քան չտեստողին, որ վանդակը փոքր բան, հասկացաք, լավ չի, ասենք, կաթում է կրշից, ամեն։ Բայց խոսացող թութակ էր, խոսում էր։ Խուլու համրեր։ Կարո՞ղ ինքը բողոքեց, որ չի տեսնում։ Խոսում էր, բայց կակազում էր։ Բայմացա կույրային չարեցիք, հա։ Ես ամենասկզբից գիտեի կույրա, մերոնք որ իմացան կույրա։ Մերոնք խաշելուց աչքը դուրս չէր գալի ջոգեթին։ Մերոնք երկար խաշում են, աչքը դուրս չէր գալի։ Որ ասի, ո՞й կույրա եղել։ Աչք չի ունեցել։ Ես քոտեղը կնեղվեի լուրջ։ Ես էլ նեղվա, որտեղ մենք սիրում ենք այդ թութակին, թարլանչիկ էր իրականում իր անունը։ Թարլանչիկին շա, թարլանչիկ։ Թարլանչիկ։ Քանի տարի ապրեց։ Տարի չէ, երևի մի 7 ամիս ապրեց, իր մահով է մահացավ, համար շատ մեծ էր տարիքը։ Իր մահով ո՞նց, այսինքն մի քանի օր պարկած էր ծանր։ Հավատում եք Վահակ։ Չեմ հավատում, ես ավաճ առելու կարող եք թութակ չի եղել բաբշե։ Մի գունավոր կտոր է եղել, դուք հույսը ես ծապել հետո, որ ու կգնել աչքի։ Մի փետուր է եղել։ Մի փետուր։
բարձես առը ինչ որ sense գրատախտակ մաքրելու համար դու չես հավատում լեաննա դու հավատում ես քուրսուսակների տեղյակներով գարգի ճաշակին հավատում եմ Գարիկի ճաշակը ո՞րն է, կուրտ ուտակներ։ Ինչ շատ է տեսա կուրտ ուտակների այդ կլուբերում, բա։ Հավատում ես։ Լավ, ի՞նչ է։ Հա, կարա լինի, ինչա։ Ես միանում եմ Վահագին, եւ մենք կարծում ենք, որ սա սուտ է։ Կապ չունի կենթանին տեստում է թե չէ, կենթանին մնում է կենթանի, բայց այդ կենթանի մոտ չէր մնում, սա սուտ է։ Շարունակում եք դուք Ռոբերտ։ Շարունակում ենք եւ Լիանան է կարդում զգույշ։ Անցած տարի Քիմ Քարդաշյանին իմ կրքոտ ձայնը շատ է դուր եկել եւ նա ցանկացել է որ ես անգլերեն լեզվով ասմունք եմ իր համար։ Եվ Դե անգլերեն նոր եմ սկսում պարապել։ Ահա։ Հա, ու պետք է ասմունք եմ։ Օրեք պայմանավորվել։ Հա, վերջես պետք է լինքը գա Հայաստան կամ մենք այդպես online շփվում։ Skype-ով։ Online շփվում ես Քիմ Քարդաշյանի հետ։ Մեր մեջ միշտ կա։ Skype-ը։ Հա։ Որտեղ Քիմ Քարդաշյանը լսեց քո ձայնը։ Հա, ուրեմն համացանցում մենք մի Համացանցում գոռում էի։ Չէ, համացանցում կա մի տղա Facebook-յան։ Ինձ ընկերը նկարներով, հա, մոտիկ է։ Կարո՞ղ եք կանգնել այստեղ։ Ցանցում իր հետ է շփվում, միանգամից գրեց, որ Լիանա ջան, ասմունքդ իմեջում տեղադրած էր, Քիմը լսել է եւ ասել է, ինչ հետաքրքիր ձայն, անգլերենով էլի, ինձ գրավեց, ես նույնիսկ փշաքաղվում եմ, լսում եմ, հետաքրքիր, բայց չեմ հասկանում բառերը։ Ինչ կլինի, խնդրում եմ անգլերեն կասեք, Լիաննային Զուրաբյան։ Հիմա դուք Համոս Հայան եք պատրաստվում անգլերենով թարգմանելի համար։ Դե անգլերեն, թեկուս Շիրաս մի թարգման ինչ պետք է ունենամ շուտով արդեն այդ հիմա որ գործի վրա եք աշխատում ասում եք այդ փուլում եք հա Շիրազի հիմնականում Շիրազի ո՞ր ստեղծագործությունն է Քիմ Քարդաշյանի ականջը շոյելու հա հիշում եք անցած տարի այն որ ասացի կուրսքդ բաց երբեք չեմ մոռանա քեզ ասեմ կուրսքդ բաց բացեցի Այդպես ձեզ չի սազում, էլի Գարիկ ջան, քեզ չի սազում, քո վրա ի՞նչ կա որ բացի։ Իսկ ի՞նչ։ Բայց Քիմին նայ, ի՞նչ եմ ուզում ասել։ Չի շեղելու, ձեր չկա։ Խոսքի, բայց Քիմը բացել է, երկրորդ անգամ չեք զարմացնի։ Բայց հրաշի ճիշտ է ասում, Քիմ Քարդաշյանը էլ կուրծքը բացելով չի զարմացնի, պետք է ասեք կուրծքը պոկի, բան։ Դա փագի, հա։ Փագի։ Լիանա ջան, ներողություն, ուզում եմ հասկանամ, բայց ինչի Քիմ Քարդաշյանը, ինչ պիտի դա։ Դա աղջիկը խնդրել է, ինչու ոչ։ Չորրեր եկա կպել է, էլի Քիմ Քարդաշյանը։ Աղջիկը խնդրել է, ինչու ոչ։ Երբ է եղել այս խնդրանքը։ Դե ասացի, որ անցած տարի։ Անցած մի տարիա դու մի հատ մի տող այդ աղջիկը մաշես խոսացի զայնագրել։ Բայց ես քարոջակիմ երկը, քո հայտի երկը թարգմանես, օ ոչ ոչ ոչ։ Oh no no no։ Ինքը կհասկանա։ Իրոք շատ հեշտակ թարգմանվի։ Ինչ այդ տղայ անունը։ Նավասարդ։ Նավասարդ, որը Քիմ Քարդաշյանի մոտիկ ընկերն է։ Դե հա, մոտը։ Իսկ ո՞նց է Քիմ Քարդաշյանն է դրուժից տվել Նավասարդին, թե Նավասարդը Քիմ Քարդաշյանին։ Այ դա չեմ հարցրել։ Ոչ չես հարցրել, դու Քիմ Քարդաշյանի հետ նավ, բայց կարո՞ղ ես խոսել։ Չէ, ես էլ համատերիմ չեմ շփվում, հետո մենք այսպես ավելի էլի ամիջական չենք, բայց բարձր։ Քո Նավասարդի մեջ է միշտ կա։ Չէ, ապա դա չենք անում։ Իրան նավասարդը մենք սելենդիան։ Լավ, ես դա։ Ամարդ հավատում եք թե չէ։ Չհավատացրիր։ Չհավատացրիր, հա լսվեց։ Չէ, հավատացրեց։ Չէ, ոչ ոք ոչ, Վարդան։ Մի հասա Վարդանն էլ արդեն։ Վարդանը ստեղ, հա։ Չէ, չէ, չեմ բողոքում։ Վարդան երկը բանալիս։ Չես հավատում Վարդան։ Վարդան, դուք դեռ այստեղ եք։ Վարդանը չի հավատում, ես նույնպես չեմ հավատում։ Մենք ասում ենք, որ այս պատմությունը սուտ է Լիանա։ Ասեմ, որ այս պատմությունը ճիշտ է։ Քիմ Քարդաշյանին գայթակղել է Լիաննայի կրքոտ ձայնը։ Այո։ Լսենք Գարիկի թիմի վերջին մասնակցին Վարդան Բադալյանին։ Երեխաս ինձ 1 տարի շարունակ կոչում էր մամա։ Միջով քանի տարեկան էր, ասում մամա, ուզում եմ իմանալ։ 2 տարեկան, քանի ամսեկան։
Այդքան կոնկրետ չեմ հիշում։ Վարդան ջան, ասում ես ստեղտեղին ասել, հələ կուրց կդպաս։ Մամա էս թե չէ։ Չէ, հենց էտա բացի։ Վարդան չգնաս էս սադրան։ Կերակրելուց ամեն ինչ անեմ, քնածնեմ, դու ես երակրել։ Օգնել եմ միշտ երևի դրանից էլ խեն տես տպավորը։ Այսինքն ո՞նց գալիս էր մամա, մամա։ Մամա էր ասում։ Իսկ կնոջդ ինչ էր։ Մամա էր ասում։ Կնոջդ ինչ էր ասում։ Էլի մամա էր ասում։ Քանի որ նոր էր սկսել խոսել, լավ չէր խոսում։ Կապիկներին papa էր ասում։ Հավատում եմ շո։ Հավատում եմ։ Բերեք, բերեք շարունակենք։ Գնում են գազանանոց, ասում են, խնդրում եմ, էլի, որ տեսնաս կապիկ Ասում եք կապիկներ այդ գործուն է, չէ՞ մաման կջղայնանա։ Ասում եք, ասում եք, մամա, papa, papa։ Հա, իսկ հիմա արդեն նորմալ papa, mama է ասում։ Հա, հիմա։ Բա կապիկներին։ Չէ, կապիկներին։ Հիմա նորմալ ասում, մեկ-մեկ ուղակի Վարդան ասում։ Իսկ երեխայի մոտ շոկ չեղա, որ իմացա, որ դու papa ես։ Չէ, որ դու ես papa։ Որ դու ես papa, ասքան տարի խապել ես դու իրան։ Ու դու ստիպած ես բարի կանում ես, այո։ Իսկ չէիր փորձել կապիկի դիմակ դնել տանը, դա papa papa ասել։ Որ երեխան բան էր, սովորը։ Դա դու սովորածներ էլի, ասենք, հոփ։ Հիմա ասում ա papa։ Հա, հիմա ասում ա։ Դու ասում ես ճիշտ է, Լիաննա։ Հա, ես հավատում եմ։ Հավատում եմ, հավատում եմ, վարդ։ Լիաննա եւ Վահագը ասում են, որ այս պատմությունը ճիշտ է, ես խոսքը արդեն որոշիչ չէ։ Դրա համար մենք հավատում ենք այս պատմությանը։ Ճիշտ է։ Այո, այս պատմությունը ճիշտ է, եւ Վարդան երեքան ծնվեց, նա դարձավ մայր։ Դե ինչ, հաշիվը 3-1 է օգուտ ռոբի թիմի, իսկ մենք անցնում ենք երկրորդ փուլ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոք գրված երազանքներ։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Անկախ նրանից մրցակիցը իր երազանքն է կարդում, թե ոչ, պետք է այն ներկայացնի որպես իր սեփականը։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմերը վաստակում են 2 միավոր։ Սկսենք Վարդանից։ Սկսենք։ Ես մանուկ ժամանակ երազում էի ամուսնանալ բոլոր գեշ աղջիկների հետ։ Ինչ է համար։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր է։ Այո։ Եվ վերջ։ Ես մտածում էի, որ բոլոր գեշ աղջիկները մի տեսակ խղճում էին իրանց, որ իրանք գեշ են։ Մտածում էի, որ մի բան անեմ։ Մի բան անեմ, ես էլ իրանց ուրախացնեմ։ Վերջը սիրունի հետ ամուսնացաք։ Այո, երազանքը չկատարվեց, բայց հա, երազանքը անկատար է։ Ցավոք երազանքը չկատարվեց, բայց շատ ես աղջիկների երջանկացել եք։ Ես լսել եմ դրա մասին։ Օրինակ ում է դա ամուսնան։ Հրա չի ավորտում շատ են եկել գեշաբիտը։ Ո՞նց են վարտարի երջանկացել։ Հրա չի փապ գնաց են կողքի տան գեշի մոտ։ Ես շապեց գնաց է սիրունի հետ սակ։ Իրականում մեր դասարանում մի հատ գեշ աղջիկ կար, ես էլ սիրալվել եի ճիշտ ասած իրան։ Ահա։ Ուտի շատ բարի է, շատ լավ մարդ է, բայց հա դրոցական տարիքի երազանք է սա Վարդան։ Այո, հա, հետո արդեն ավելի հասուն տարիքում հասկացա, որ սա բնավ է, լավ։ Դրոցական, բայց շատ կանայք կարող են բեղերով չլինել։ Այո։ Երբ որ տեսա, որ լինում են, որ բեղերով չեն, արդեն հասկացա։ Բարձա, լավ, լսենք։ Որ կա այլ entrank-ային տարիք։ Որ Սպարտայի ձորումա դասի գնա։ Լսենք հրաչային, հրաչը։ Այո։ Ես մանուկ ժամանակ երազում էի դառնալ կռազի վարորդ։ Բայց հիմա դժվար չէ, ուզենաս, որովհետև այդ բաները կվնասվի, էլի, եղողներից սիրուն խնամքը կվնասվի։ Սիրունա, սիրունա, ես նայում եմ, տեսնում եմ։ Լավ, լավ, իրոք։ Լավ, իրոք, էստեղից ենցեմ, աչքերս նույնիսկ կույրացնում այդ շողքը, այ տենց լավ է խնամած։ Քո մատները Լիանայի մատներից լավ է խնամած։ Ես ոնց նայում եմ բոլորի մատները, այստեղ խնամված են։ Իմը ոչ։ Ես հիմա խնամում եմ, ոտածքը։ Ուղղակի մեծ ավտո էր սիրում, տենց կրազ քշեր, թե ինչ որ նպատակներ։ Դու վերջապես շատ ճիշտ ուղղության վրա ես։ Ինձ փուճու ժամանակվանից այդ ղնղն վիճակն ա դուր եկել, այսինքն ղն։ Ինձ թվա դուք եք եկա դրելը, դրել։ Ինչ։ Դրել։ Դրել։ Գայլիկոն։ Չէ, բայց գչիր։ Հա։ Բայց դու փորձել ես երբևիցե փոխանցման տուփ փոխել կրասի։ Ա գր, հա, հա, գր։ Գրմ։ Որտեղ դրելու ուշնա որ դրա իրա ձենը։ Սա հստակ ինքը քեզ թափա տալիս մի հատ։ Տան զգում ես, էլի։ Չէ, իրականում ինձ թվում էր դա շատ կարևոր գործ է, դա շատ ցնց։
ծանր նպատակա սլացության այդ գագաթնակետ գործա, որտեղ երբ որ դու տեսնում ես այս տեսակ մեր օրինակ Երևան ձյաձյայի, իսկան իմ համար եղել է կրազավշիկի լավագույն օրինակը Երևան ձյաձյան։ Մեծ պատ, մեծ հրաչ է, ես պատկերացում, ամուսնացած եք, չէ՞ հրաչ դուք, ամուսնացած չես, ինչ ունես, էլի։ Քեզ շատ է խանգարում։ Չէ, չէ, մտածում հրաչ ես այդ կինա ուզելու, սենց, էլ, կրոզի պես չող, դրր, սենց, չէ։ Ինչ ես կարծում, հրաչը կարդաց իր երազանքը, թե Վարդանի երազանքը, թե նրանց երազանքները խառնվել էին Վարդանը կարդաց հրաչիները։ Սխալ են ընկել։ Սխալ են, Լիաննա։ Ինչ անենք այն Վարդանգարց, որ… Լավ, երազանքները սխալ են ընկել։ Իրականում Վարդանը ուզում էր դառնալ կռազի շոֆեր, իսկ հրաչը ուզում էր օգնել Գեշ աղջիկներին։ Շատ լավ, լսենք ձեր երազանքները։ Շատ եմ երազել դառնալ այլ մոլորակային։ Վերջ։ Այդ Լիաննան էր ասում Վահագի ձենով։ Մի բան գիտեմ, որ այլմոլորակային չեն դառնում, ոնց որ ուրիշ մոլորակում են, դրա համար են այլմոլորակային։ Դու երազում էի դառնալ, չգիտեմ, ինչ որ քայլեր ձեռնակում էր այդ ուղությամբ։ Չէ, չէ ուզում աշկս հանեի բերեի մեջտեղ, այտենց ուզում էի օրիգինալ ինչ-որ այլմորակից լինեի, այլմորակային դառնայի, որ ամեն ինչ կարողանայի անել, էլի։ Վագդա, որ տարիքում էր, մինչև հայտնի դառնալը, թե դրանից հետո։ Չէ, իհարկե մանկության երազանք էր դա։ Ծնողները գիտեին քո երազանքի մասին։ Ոչ մեկ չգիտեր։ Ես երազում էի այտենց։ Թաքու։ Միշտ, հա։ Անտենաներ էի դնում, գիտեի անտենաներ։ Գլխարկներ էի սարկում անտենաներով, բան։ Ես այլ մոլորակային եմ։ Բա որ տնեցիք չգիտեին ինչի համար ես դա արե, օրինակ որ երազանքը չգիտեն, փորձում են քեզ օգտագործել, որ տելևիզոր ավելի լավ։ Միգուցե դա նորմալ էր նայում, այնտեղ որտեղ որ ես ծնվել մեծացել եմ, որտեղ անտենա լինի։ Այսօր անտենա է լինում։ Հեչ լինում էր, որ շոր մեկը բարձրանա գլխիդ, ինչ որ մեկը կանգնի ներքևում ու դեզը։ Նայ լավ է։ Ամեն կարա լինել։ Լավ, շնորհակալություն Վահագ, Լիաննա, լսենք քո երազանքը։ Ինձ թվում է դու հասել ես Վահագի երազանքին։ Այ։ Ահա։ Չէ, մետը։ Ինչ ես երազել Լիաննա։ Չէ, իրականում ես շատ եմ երազել, որ բոլոր պաշտոնատար անձինք իմ երազանքները կատարեն, ինչ ցանկանում եմ կատարածվի։ Կոնկրետ ո՞վ ասալ։ Բոլորը, բոլորը, այսինքն ես երազել եմ այսպես ունալ մի կախարդական փայտիկ, դե ինչ-որ մի հարցը պետք մերժում չլինի, այսինքն այսպես այս հարցով դիմեմ, խոսքի ամջապես կատարածվի։ Նախարարների վրա է կենտրոնացած Լիաննա։ Օրինակ մեր մշակույթի նախարարը այսպես ինձ ասեց այդ փայտիկը ասեց միացած նշան մշակույթի նախարարներից ո՞ր մեկը եւ ասում է Լիաննա Զուրաբյան 15 տարի ասմունքում եք եկեք եւ ստացեք ձեր վաստակավորի կոչումը։ Սա կախարդական փայտիկի իամոտա, բայց հույսը դրելա Պաշտոնյանին։ Մշակույթի նախարարությունից անցնենք ուրիշ կորպուս նախարարությունների, երրորդ մասնաշենք, եթե կարելի անցեք գյուղատնտեսության։ Մի խոսքով բոլոր գյուղատնտեսության նախարարը այս փայտքը սիրագործեմ։ Գյուղատնտեսությունը ձերի կաբաճկի։ Լավ, ինչ եք կարծում հրաչ, երազանքները ճիշտ են ընկել։ Այո, այո։ Երազանքները։ Այո։ Ճիշտ են ընկել։ Վարդան, ի վիճակի ես իմ այս բան կարծելու։ Ինձ թվում է Վարդան ասա այո գնան, խնդրեմ։ Չէ, ինձ թվում է Թարս են ընկել երազանքները։ Ես երևի հրաչին կհավատամ, մենք կարծում ենք, որ երազանքները ճիշտ են ընկել։ Իսկ իրականում երազանքները ճիշտ են ընկել։ Դե ինձ անցնում ենք երրորդ փուլ 5-ով 3-ի հաշիվը օգուտ ռոբի թիմի, ես կարդամ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը պետք է պարզի, թե կոնկրետ ո՞ր մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 3 միավոր, սակայն սխալ պատասխանի դեպքում այդ միավորները անցնում են հակառակորդ թիմին։
Այս շաբաթ հյուրը գալիս է Ռոբի թիմի մոտ։ Հիմա ուրենք կասկածելի հյուրին։ Ինքը Սիրակն է։ Մենք նույն գյուղում ենք մեծացել, մի անգամ Սիրակի շունը սատկացրել է մեր բոլոր հավերին։ Ինքը Սիրակն է։ Նա մեկ անգամ փրկել է իմ կյանքը, երբ ձուկը ինձ ուզում էր սպանել։ Լիանա ջան։ Ինքը Սիրակն է, իմ կարապանը, եւ ես մեքենա չեմ ուզում վարել քաղաքում, երթևեկում եմ կարքով։ Քոկա։ Շատ լավ, սկսենք Վահագից։ Վահագ ջան։ Ինչ ես արել դրանից հետո, երբ որ դու դուրս եկար, երբ տեսար, որ ձեր հավերը չկա, իսկ Սիրակի շունը շատ չաղա, ինչ արեցիր։ Դե ի՞նչ դիան։ Բմբուլ է հաճում։ Սիրակին ասին կամ կապի շունըդ, կամ տար, որ գյուղում շունը հավա ուտում, ուրեմն էդի գազազած շունա, սոված շունա, էդի ասիկին գյուղացին պետքա տանի վերացնի կամ… Քանի հավ ունեիք։ Հինք հավ էին, երեք հացում էին, մեկը ակլոր էր… Մեկը չվեր էին, բայց հինք հավ էին։ Հինք հավ էին, երեք հացում էր, մեկը ակլոր էր, մեկը կով։ Մեկն էլ չէր ածում, դեմ չեմ ուզում շեշտեմ, որովհետև… Ինչ որ խնդիր էր, կար թե երիտասարդ էր ուղղակի։ Դե երիտասարդ էր, վախում էր այդ նագրուսկից։ Խիստ ընտանիքից էր։ Խիստ ընտանիքից։ Բա ինչ իմացար, որ Սիրակի շունն է։ Դե տեսանք, Սիրակից բանն է տանում, այդ բմբուլներով բանն է տանում, դեպի Սիրակից բախչեն։ Էդ ինչ է, Հենզել Գրետելն է, բմբուլ գցելով գնացել է, որ հետ իշի ձեր տունը։ Հավին քաշը տալի, որից թափում այդ բմբուլները, տղեկ, գյուղում չեք եղել։ Հավին քաշ, այդ չորս ընկերա մեկին քաշտալով հաղցրել եմ։ Գիշերային ավազակությունն է իր։ Լավ, շնորհակալություն Վահակ, եւ անցնենք Ռոբին, ով ում ձուկը ուզում էր սպանել, Սիրակը փրկեց։ Քանի որ մեր տունը ես որտեղ մեծացել եմ, այտենց ձորի ափին է գտնվում։ Որ ձորի։ Զանգվի։ Իջնում էին երեխա ժամանակ լողալու։ Տենց ես մտա ջուրը, որ լողամ, ինչ որ սուզվեցի ու իմ բերանի մեջ փոքր ձկներ կային, այնտեղ պլատվա, փոքր ձուկ էր մտել ու կանգնել շնջափողիս։ Սիրակը, քանի որ մեր բակի Չիրիտաքս կանգնած էր, ասում են որ քրքեր։ Չէ, մեր բակի ոնց որ ավելի տարիքով մեծ տղաներից էր։ Հա։ Չէ, Լիանային կարքով բերել էր զանգը։ Չէ, ավելի ես դուրս եկա։ Հա։ Սիրակը ձեր բակի տղաներից էր, դու ձուկը բերանդ ներվանացած գնում ես բակ։ Սիրակ, ո՞վ է դեզ Սիրակ։ Սիրակ, իկա էլ էր։ Չէ, իկա էլ էր։ Ո՞տեղ էր։ Հա, Սիրակ էլ էր։ Հա, լողում ենք, բոլոս լողում ենք։ Հա, բոլոս։ Տենց ինքը մացրեց ձերքերը մի անգամից, ասենց անելով, սեղմելով փորին չարեց։ Ինքը մի անգամ իրենց խեղդվում եմ, ի՞նչ ա եղե, բան, ի՞նչ ա եղե, տես մատը մցրեց, այդ փոքր ձուկ էր, պլատվա էր, պլատվա ձկներ կային, եթե հրաշք… Հա, ես գիտությունների դոկտոր եմ ձկնում։ Հանեց այդ ձուկը ու ես արդեն ոնց որ… Շարունակեցի կապրել։ Հետ եկա, հա չէ, հետ եկա, բոլորը վախեցել էին, տես կապը տել էի, բանը արել, դրպես Սիրակը ոնց որ փրկեց ինձ։ Քանի տարեկան էր, Ռոբ։ Ես 10։ Իսկ Սիրակը… Մի 7 տարի մեծ է ինձանից, մի 17-18 էլի։ Իսկ ձուկը… 18։ Իսկ կողքը ձկնորսներ չկային, որ արդից օգտվեն, ասես կարտը կցեին բերանը օրինակ, որտեղ դժվար է դեր։ Այդտեղ այդտեղ ձկնորսներ չկային, որտեղ երեխաները լողում են, ձկնորսներ։ Ձուկ չկա, մի հատ է մտերել բերանը։ Դե հա։ Կարևորը ուրախ ենք, որ փրկվել ես։ Անենց։ Լիանա, դու կարքով ես շրջում քաղաքում, պարզվում է, եւ ունես կարապան։ Այո։ Դուք վարձում եք կարք, թե գնել եք սեփական կարք եւ վարձում եք կարապան։ Չէ, մենակ կարքով չի սահմանափակվում, դա ձիեր լինի, էլի։ Ձի կա, թե Սիրակը բրդում է։ Երկու ձի է, Սիրակը Վրաստանից էժան բերել է, Սիրակը կարապանն է, երկու ձի հրաշալի կարք է, մենք հաճախ շրջում ենք, նույնիսկ գիտարահար ենք վերցնում երեկոներին, գիտարարը նվագում է մելոդի երաժշտությունը։ Հա, հետո քանի ձի ունեք։ Երկուսն են։ Էկ թե ո՞րց։ Դու հաստատ ուրشادիր եղել ես, մի խափու։ Կարքը, որտեղ դու նստում ես, կնկարագրես։ Կարքը մի հատ նկարագրի, շատ եմ ես ուզում կարքը նկարագրես։ Հա, կարքը ինքը եւ ունենք ձմեռա եւ ամառային։ Կոժը, կոժ։ Հա։ Բաց է հիմա, քանի որ արդեն գարուն է։ Եթե որ անձրև լինեմ, ունենք նաեւ փակ, երկու կարք ունենք, սպիտակ է փակը, գեղեցիկ։ Երկու կարք ունես։ Այո, հա։ 19-րդ դարի ալիգարխ ես։ Ձերի անունները կասես։ Ձերի անունները, ուրեմն մեկին
ուրեմն սարի մենինը սարի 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 մենինը սարի այդպես է դե սարերում այդպես բան եղած հա մեկին էլ սմբակ հենց ուստի սմբակներում այդ սմբակի սմբակները վսե սեզոնն է հա ես մտ պատկած որ դեմը երկու ձի է մենքանո սարը մեզնա սմբակ սարին ու սմբակը եկա դիրակ հետ միասին ձիանը դեմը սմբուլն է էլի սարի սմբակ լարի հա հա ես հաճախ ես կարքից օգտվում հաճախ այո դա շատ հաճելի է դա մեքենա վարելուց այսինքն այդ խցանումները մեկը մեկին չի ձիջել որ ձիով ես դուրս գալիս ինչ է մեքենաները չէ մեքենան էս զամազած դա մեկը ձին գնում է սիրակը սառա ես դետեմ հարց կարելի է լիանա ջան դուք էլ եք կարմիր գծերի փող տալիս Ահա, այդ կարապանը երևի պետք է։ Չի կանաչ խոտերին են փող տալ։ Ինչ է կարծում, ում պատմություններ համապատասխանում իրականությանը, ով իրականում կապ ուներ Սիրակի հետ։ Ես կարծում եմ Սիրակը երեքի հետ էլ կապ ունի։ Սիրակն ամենուր է։ Թող լինի Լիաննան։ Ես համենայնպես կուզեի, որ քաղաքը մեր մի կոլորիտ ունենար, իդեմս Լիաննայի եւ Կարքի, եթե նույնիսկ դա չկա, ես կամենում եմ, որ այդ սպիտակ կարքերը լինեն մեր քաղաքում։ Շատ լավ։ Ես Մարտան, ես կարծում եմ Լիաննայի պատմություններ։ Եթե Քարդաշյանը ճիշտ էր, Կարքը ինչ է։ Իսկականից Լիաննայի պատմությունն է ճիշտ։ Լիաննայի, մենք հավատնենք, որ Լիաննայի պատմությունն է ճիշտ։ Լսենք կասկածելի հյուրին, թող ներկայանա։ Ես Սիրակն եմ։ Ձերի կարապանը Շնորհակալություն հայտնենք կասկածելի հյուրին եւ ճանապարհենք։ Շնորհակալություն։ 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 Այո, պարզվում է Լիանա Զուրաբյանը իրոք կարգով է պատտվում քաղաքում, բայց մենք հաղթում ենք 6-ով 5 հաշվով, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։